Հիմա մուտք ենք գործում եկեղեցի։ Դիմափոր եկեղեցին տարբերվում է։ Նա Հայաստանում Գեղարդից հետո երկրորդ խոշոր դիմափոր եկեղեցին է։ Սա մուտքն է։ Այստեղից մուտքը գործենք ներս։ Նայեք, ինչքան հետաքրքիր է։ Այստեղից մուտք ենք գործում ներս, խնդրեմ։ Մի քիչ խավար է, բայց ոչինչ։ Ներքևում խոնավ է։ Խնդրեմ, գմբեթը։ Պատերին կան խաչքարեր, նաև կան հուղարկավորված տապաններ, վանականների շիրիմներ։ Ինչպես գիտեք, սա ունի երեք սենյակ։ Պատերը շատ վաստ են, ինքը ամբողջությամբ մի կտոր է։ Շատ տպավորիչ, խնդրեմ, նայեք, ժողովուրդ ջան։ Այս ամուտքը գործրեք երկրորդ սենյակ այստեղից և դեպի բուն եկեղեցի։ Պատերը տեսեք ինչքան հաստ է։ Այստեղից ներս մտնելով խորանը, սա արդեն պատուհանն է, գմբեթը, շատ հետաքրքիր։ Բոլորը այս ամբողջ եկեղեցի մի կտոր քարից է։ Գտնվում է Վայոց ձորի հին Մորտիրոսում, Մորտիրոսի դիմափոր եկեղեցին 1276 թվական։ Սա մուտքն է, քանդվել է կամ գաղտնուղի, չգիտեմ։ Սա էլ այսպես, ժողովուրդ։